Ոնց որ ամերիկյան ֆիլմերում մի հողմ բարձացավ ու այդ գալիս էր մեր վրա։ Գրկել ենք սյունը, դարպասը կանգնել ենք, վախենալով։ Մեկ էլ լսում եմ տանիքի ճռճռոցը։ Բռնել ենք ու նայում ենք, որ տանիքը քամին տանում է։ Լավ է, որ դպրոցում աշակերտներ չեն եղել, ասում են Էջմիածնի թիվ 10 ավագ դպրոցի աշխատակիցները։ 3 ժամը 15-ի մոտ քամին պոկել եւ բավական հեռու է շպրտել դպրոցի տանիքի կտորները։ Այդ պահին դպրոցում միայն տնօրենն էր, ուսմասվարը, նաեւ մի քանի աշխատակիցներ։ Պոկվել է առաջին մասնաշենքը, երկրորդին միացնող շինության տանիքը։ Արմավիրում ուժեղ քամին էր, հաճախ են լինում, սակայն որ դրանից կարող է մի ամբողջ տանիք փլուզվել, ոչ ոք չէր սպասում, հատկապես որ դպրոցի նվերանորոգվել է ընդամենը 2 տարի առաջ։ Լավ է, որ արձակուրդում էր, որովհետև ժամը 3-ը երեխաների տուն գնալու ժամանակ էր համընկնում եւ աստված չանի, որ զուգադիպություն լիներ, շատ լավ է, որ հանգստյան օր էր։ Ուժեղ քամուց հետո տանիքի մի հատվածը կախված է մնացել եւ ամեն րոպե կարող էր ընկնել անցորդների վրա։ Անմիջապես դպրոց են շտապել Արմավիրի փրկարարական ջոկատը եւ Ազատ հերթափոխից 5 հրշեջ փրկարարներ։ Տանիքը քանդել են, վտանգավոր հատվածը հեռացրել։ Լուծվել է մոտ 300 քառակուսի մետր հատված, 60-70 մետր այդ ուժգնությամբ այս ծանրությունը քամին կարողացել է տեղաշարժել ու այդքան, ասենք, իր մակերեսին դիմադրություն ցույց տալով բերել է հասցրել այստեղ։ Փլուզված տանիքի բեկորները նաև վնասել են էլեկտրաէներգիայի եւ հեռախոսի լարերը, որոնք այսօր արդեն վերականգնվել են։ Նկարահանման պահին դպրոցի տնօրենը սպասում էր պաշտոնյաների այցին։ Շատ արագ դիմել ենք մարզպետին, դիմել ենք նախարարին եւ արդեն կա կոնկրետ պայմանավորություն նաեւ, որ շինարարների հետ կլինեն դպրոցում, մարզպետը կլինի դպրոցում շինարարի հետ եւ հարցին լուծում կտրվի։ Դպրոցում վերանորոգման կարիք ունի ոչ միայն տանիքը, միանգամից աչքի են ընկնում պատի ճաքերը, ինչպես նաև տեղ-տեղ պատից առաջ ընկած քարերը, որոնք նույնպես կարող են վտանգավոր դառնալ բնության անակնկալների դեպքում։ Երկուշաբթի օրվանից արդեն դասերը սկսվում են։ Տնօրենի խոսքով պոկված տանիքը դասերին չի խոչընդոտի, եթե իհարկե տանիքը վերանորոգվի ավելի շուտ, քան կսկսվեն անձրևները։ Իզաբելլա Հովհաննիսյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։